Վերջերս կոմունալ ծառայությունն ստացել էր թվով 100 աղբաման, որոնք պետք է տեղադրվեին անհրաժեշտ վայրերում։ Այս աղբամանները տեղադրվեցին ինչպես մունիցիպալիտետի գյուղերում, այնպես էլ քաղաքում, նորերով փոխարինվեցին նաև ջարդվածները։ Կոմունալ ծառայությունը կրկին ստացել է այս անգամ փոքր աղբամաններ, իսկ թե որտեղ են տեղադրվելու դրանք, մեկնաբանեց վերոնշյալ ծառայության պետը։ Ինչպես գիտեք, մենք 100 հատ նոր աղբամաններ ենք ստացել մերյայից, ու մեկ էլ վերջերս ստացանք փոքր աղբամանները քաղաքի մեջտեղի համար։ Ասեմ ձեզ, հենց մեր վարորդները, ինֆորմացիա մենք վարորդներից առաջ երթին առել ենք, որ գյուղը որտեղ անհրաժեշտ ավելացնելու և ջարդվածները փոխելու համար, նույնիսկ մերներ լիազորների հետ խորտակցել էր, սպիսոք էր մեզի տևը, ու իտոգում դուք լավ գիտեք, մեր բոլոր մունիցիպալիտետի գյուղերում սպասարկվում են աղբամաններ, կան դադարվում են, ասեմ էլի ձեզ, բոլոր մունիցիպալիտետի բոլոր մեր գյուղերում փոխվել է, նորը դարվել է, ջարդվածները, կոտրվածները բերել, վերանորոգել է մեր սվարշիկը, դե ինչ-որ կալոս բան կարող ջարդվածքը փոխել, նորը դարել, համ այդ ջարդվածներն է փոխվել, համ նորն ենք դարել բոլոր գյուղերում, քաղաքի մեջ մեջտեղը ցենտրալնի կենտրոնական փողոցները, բոլորը, որ նոր անդրաժեշտ էր փոխելու, նորն է տեղադարվել, այդ որ նոր վերանորոգվելու կարիք է եղել, վերանորոգվել, դապալնից ելնի, նորից էլի կկերգնեմ, դաժե ավելնորդ գյուղերը, լիազորները դիմենք էդ մեր, որ դարել ենք, գիտենք, որ արդեն սյոն մաքսիմալ կա, որդև ունենք սարկած, դապալնից ելնի խենտրել են, էլի տերադարվել, վերնոր նու անրաժեշտություն կա, դը խենտրել են, դարվել է։ Այդ օր համար նորից կերգնեմ գը, քաղաքի մեջտեղ կենամասը, որ 100% մաքսիմալ սախ նորմալ աղբաման են, որը որ էլի կերգնեմ փոխելու հնարավորություն էլ, ինչ-որ վերանորոգվելու, անպայման վերանորոգվի կփոխվի, նորը կտեղադրվի։ Այդ փոքր աղբամաններն է քաղաքի մեջտեղ, այդ խանութների դիմաց, մերայ մոտ, վերնոր արդեն շարքից դուս էին եկել, դոնք կփոխվին, որտեղ ասնավնով շարքից դուս էին եկել, քանի շատ առաջ էին տեղադրվել, արդեն դոնք սաղ փետել վերջացել էին։ Նոր այդ տեսնենք քաղաքի մեջտեղ որտեղ անհրաժեշտ կտեղադրվի, ու այս մեր սադն ու Հայոց Կարտլոս պարքի մեջ էլի կերգնեմ անփույթ վերաբերվելու համար, չգիտեմ, երեխաներ են, դե ով են, միջի այդ ժեշտ այդ հենց վետրոները ջարդված կոտրվել էին, այդ հենց նորը դարել ենք, հենց սադի մեջ էլ, Հայոց Կարտլոսի պարքի մեջ էլ։